որում որևէ որոշում, որևէ իրավական ակտ, որևէ բան գոյություն չունի, ուղղակի բանավոր կարծիք ինչ որ մեկի մտքերն է, որ այո, կարելի է սա դիտարկել որպես գովազդ եւ գնալ հանել։ Ընդամենը սա, այստեղ խնդիրը այստեղ է, պարոն Խաչատրյան։ Ենք հանդիպում, երրորդ անգամը ձեզ ներկայացվել է եւ գովազդի մասին օրենքը, եւ Երևան քաղաքի ավագանու որոշումը, որը գովազդի մասին համապատասխան օրենքի համապատասխան կետով լիազորում է յուրաքանչյուր համայնքի ավագանու իր համայնքում արտաքին գովազդի տեղադրման կանոններն ու չափորոշիչները սահմանելու։ Այդ սահմանված չափորոշիչների եւ կանոնների հիման վրա 33-րդ կետի հիման վրա, եթե կա ինքնակամ տեղադրված գովազդ կամ գովազդի միջոց, համայնքը իրավասու է, կոնկրետ Երևանի քաղաքապետարանը իրավասու է ապամոնտաժելու ինքնակամ տեղադրված գովազդը կամ գովազդի միջոցը։ Պարոն Առաքելյան, վերջին օրերի ընթացքում քանի նման պաստառ եք հանել, որ չի պատկանում Սամվել Կարապետյանի այս իրազեկման ակցիային։ Եվ սա ինչ է գովազդում, հա։ Իրականացում նաև Արաբկիր վարչական Ինչ եք ապամոնտաժում այնտեղ, օրինակ, ինչ խախտում կամ խանութներ։ Ինքնակամ դա շատ լավ հարց տվեց։ Ինչ է գովազդում։ Ինչ է, ինչ է գովազդի մասին օրենքում ֆիքսում է, թե ինչն է գովազդը։ Տեղեկատվության տարածում, այ ես չեմ ցանկացած տեղեկատվության տարածում գովազդ է, պարոն։ Դե ֆիքսած է, դե ժողովուրդ ջան, ակնհայտ է, որ դա գովազդ չի, պարոն Խաչատրյան, մի հատ շատ կարևոր նկատառում էլի։ Կներեք, էլի, կներեք։ Մարդ է սպանում, դուք ասում եք դիմի ոստիկան։ Ուրիշ բաներ եք խոսում, հարգելի։